սեփական քարոզչության հարվածը Ռոբերտ Քոչարյանին նրա զարմանքն անկեղծ է։ Կոնսենսուսը փլուզվել է հիմքից, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը չի օգնի։ Լրագիրը վերլուծականը հրապարակել գրելով. Ես երբեք չեմ զբաղվել փիարով, հաղթանակած երիտասարդական շարժման հետ հանդիպան ասել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Նա ասել է, թե գերադասել է ձեռքբերումները ներկայացնելու փոխարեն զբաղվել աշխատանքով։ Նա նշել է նաև, թե փոքրինչ կոշտ մարդ է և չի կարող ունենալ սենտիմենտալ ելույթներ ձևացնել։ Քոչարյանը մեղմասած ձևացնում է առնվազն փիարի առումով գրում է կայքը, թեև ելույթների իմաստով նա իր նախագահության ընթացքում իսկապես աչքի չի ընկել ավելորդ սենտիմենտով։ Իսկ ձեռքբերումները ներկայացնելու առումով ով նա իհարկե անձամբ չէր զբաղվում դրանով, բայց դրանով զբաղվում էր մի ամբողջ հեռուստատեսային դաշտ հանրային հեռուստաընկերության գլխավորությամբ։ Հենց այդ ժամանակ ծնվեց նաև հայտնի արտահայտությունը՝ «Ուզում եմ ապրել հայլուրի Հայաստանում»։ Ավելին, հայլուրը և հեռուստատեսային դաշտի գերակշռող մասը ներկայացնում է Ռոբերտ Քոչարյանի կառավարած այնպիսի Հայաստան, որ հանրության մեջ էլ ավելի էր խթանում ցասում առկա իրականության հանդեպ։ Այդ իմաստով երկրորդ նախագահը նաև հենց իր քարոզչության, իր ձեռքբերումների ներկայացման անգութ ոճի և բովանդակության զոհն էր։ Հեռուստաեթերը ներկայացնում էր իրականությունից կտրված, իրականություն աղավաղած այնպիսի մի պատկեր, որ դա հնարավոր չէր բնորոշել այլ կերպ, քան հանրության հանդեպ բացահայտ առամարանք և ցինիզմ։ Եվ այդ հանգամանքը էլ ավելի էր վանում հանրությանը, չնայած Քոչարյանի նախագահության ընթացքում տնտեսական աճի մեծ տեմպին փողի աշխատատեղի ավելացմանը։ Եվ գուցե Ռոբերտ Քոչարյանն անկեղծ է զարմանում, թե այդ ամենի պարագայում ինչու են մարդիկ իր հանդեպ տրամադրվել բացասական, որովհետև այդ բացասականության սնուցման գլխավոր աղբյուրը եղել է քարոզչության այն բնույթն ու ոճը, այն բովանդակությունը, որով սպասարկվել է այդ նախագահությունը։ Ռոբերտ Քոչարյանը նաև հայտարարել է, որ նախ պետք է կերակրել ժողովրդին, հետո խոսել նրա հետ վեհ գաղափարներից, ժողովրդավարություն կառուցել եւ այլն։ Խորքային առումով գրում է կայքը. «Այստեղ անշուշտ կա ռացիոնալության որոշակի բաղադրիչ, բավական դժվար է արդյունավետ համակարգային ռեֆորմներ իրականացնել այն պարագայում, երբ հանրությունը գտնվում է սոցիալական ծանր իրավիճակում. Այդ դեպքում ռեֆորմները ստանում են քաղաքական հավելյալ ռիսկեր, իշխանության կորստի ռիսկն է մեծանում, հետևաբար մեծանում է այն չկորցնելու համար ուժի կիրառումը» ման անհրաժեշտությունը։ Կա իսկապես բավականին բարձ շրջապտույթի շղթա, ամբողջ հարցն այն է, սակայն, որ Ռոբերտ Քոչարյանն իրավիճակի էական ռեֆորմացիայի չգնաց անգամ սոցիալ-տնտեսական վիճակը իապես փոխելուց հետո, երբ ապահովվեց երկնիշ տնտեսական աճ, ներդրումների աճ, սոցիալական լարման էական նվազում։ 2006 թվականին նա արտգործնախարար Վարդան Օսկանյանի միջոցով սկսեց խոսել երկրորդ սերնդի բարեփոխումների անհրաժեշտության մասին, ընդ որում հիշեցնում է կայքը ուշագրավ ակնարկ շեշտադրումով, թե այդ բարեփոխումներն արդեն պետք է ցավոտ լինեն էլիտայի համար։ Բայց Ռոբերտ Քոչարյանը, որ այժմ հայտարարում է կոշտ ու նպատակային լինելու մասին, չհամարցակվեց գնալ այդ էլիտայի դեմ և հասնել իր նպատակին։ Իսկ նպատակը թերևս ԲՀԿ-ի միջոցով իշխանությունը պահելն էր, Վարդան Օսկանյանի միջոցով նախագահի պաշտոնը պահելը։ Ռոբերտ Քոչարյանը իշխանության հետագա ճարտարապետության համար պայքարում տանուլ տվեց Սերժ Սարգսյանին և հանրապետականին, կամ այլ կերպ ասած այն էլիտային, որի համար պետք է ցավոտ լինեին երկրորդ սերնդի բարեփոխումները։ Կայքն ամփոփում է, իհարկե այժմ Քոչարյանը նշում է, թե չի ունեցել իշխանությունը շարունակելու նպատակ և մտածել է, որ ինքն արել է, իսկ այլ կթող շարունակեն իրենից լավ։ Անշուշտ դրվար է խոսել շարունակության նպատակի մասին, երբ այն չի արդարացել։ Այդ դեպքում կստացվի, որ երկրորդ նախագահ այնքան էլ հաղթանակած չէ և առնվազն մի անգամ տանուլ տված է քաղաքական նպատակների և ծրագրերի իմաստով։ Առաջին լրատվականը գրում է. Կդառնա ԿԳՄՍ նախարար Արայք Հարությունյանի հրաժարականի պահանջով Արշավը Քոչարյանի ազդարարած կոնսենսուս -1 բանաձևի ներքաղաքական աշնանային ինտերպրետացիայի առնվազն մեկնակետ, եթե ոչ բազա։ Արայք Հարությունյանի հրաժարականի պահանջը օրակարգ են վերում ոչ միայն նախկին համակարգը ներկայացնող, այլև այդ համակարգին ընդդիմության դիրքերից ներկայացող խորհրդանական ուժերը, հաստատի օրակարգային տեսանկյունից միավորվելով այդ համակարգի հետ։ Այդուհանդերձ Զակալինի հարկել լոկ մարտավարական կոնսենսուս, որովհետև ռազմավարականի համար Հայաստանում չկա ռեսուրս, կոնսենսուսի ռեսուրս։ Խոսքը թեմայի և շահերի մասին է։ Անկան փողը Հայաստանում չի կարող լինել շահ, որովհետև նախկին կառավարող համակարգի բրգաձև կառուցվածքի փլուզումը սկսել է հենց ֆինանսական և տնտեսական շահերի օբյեկտիվ փլուզումից։ Այսինքն, կապիտալի նախնական կուտակման տրամաբանությամբ թելադրված ընդհանուր շահը կապիտալի նախնական կուտակումից հետո արդեն պահպանության գեներացիայի, կապիտալիզացիայի ընդլայնման փուլում օբյեկտիվորեն, բնականորեն քանդվել, քայքայվել է, իր հետ ժամանակի ընթացքում քայքայելով նաև
եւ համակարգային մոնոլիտը։ Դա այլևս վերականգնելի չէ, գրում է կայքը։ Ամենայն դեպս այն դրամաբանության պայմաններում, որում եղել է եւ կա նախկին կառավարող համակարգը։ Իսկ իշխանական իշխող կարգավիճակի փոփոխությամբ հանդերձ բնույթն ու դրամաբանությունը այդ համակարգի մոտ չեն ենթարկվել փոփոխության, եւ դա ակնառու է դրան ներկայիս աշխուժ դերակատարների վարքագծից։ Ըստ այդմ ԿԳՄՍ-ի նախարարի հրաժարականը մի կողմից դառնում է առավելագույնս մարտավարական կոնսենսուսի խնդիր, մյուս կողմից իհարկե դրանով հանդերձ դառնում է առավել թանկ, քանի որ առանց դրա գործնականում բարդ է դառնում նույնիսկ մարտավարական կոնսենսուսի հարցը։ Քանի որ զուտ Նիկոլ Փաշինյանի հեռացումն այդ իմաստով վերացական է առարկայական նպատակադրման անիրատեսության պատճառով։